Շնորհակալություն ազգային ժողովի հարգելի փոխոստակներ, Լրություն պահպանեք, հարգելի գործընկերներ։ Սիրելի հայրենակիցներ, ընտրության կարգի վերաբերյալ Ղազարյանի արտահայտած շատ մտքերի հետ իհարկե ես համաձայն չեմ եւ հատկապես կնշենք կարևոր փաստը, որ ես ինքս ընտրությանը չեմ մասնակցել, քվեարկությանը չեմ մասնակցել, բայց օրինակ ես Ղազարյանի խոսքն եմ լսել, որ ասում է ինձ իմ համար մեկը կընտրեք, թե չեք ընտրի, բայց սա վիրավորական արտահայտություն է կոնկրետ ինձ համար, որովհետեւ երբ որ տեխնացություն ես առաջադրում, պիտի ակնկալես քո գործընկերների ձայնը։ Երբ որ ասում ես ինձ համար մեկը, դա նշանակում է ես չեմ ուզում, բայց դուք որ շատ խնդրեք կաշխատեմ։ Այսինքն սա մոտեցում չի եւ գործընկերային չի եւ եթե մենք ասում ենք քաղաքական որոշումներ կան, այո, քաղաքական որոշումներ միշտ լինելու են, բայց լինելու են անպայման հիմնավորված։ Ասենք նաեւ լսել եմ Տիկին Արեգա Հովսեփյանի խոսքը հիբրիդային պատերազմի հետ կապված, որը ես համարում եմ, որ իր ասացի նպատակը դա չէր, բայց միտքը եւ ներքին գաղափարական հենքը դրան շատ մոտ է, որովհետեւ հիբրիդային պատերազմը մարդու մեջ տեղի ունենում, երբ որ կա գործող քաղաքական, ժողովրդավարական իշխող ուժ եւ դրա դեմ դու պետքա ընդդիմանաս եւ չկան այն կռվանները, որոնցով պետքա իսկապես կարողանաս դրա դեմ պայքարել եւ այն միջոցները, որ դու գտնում ես, դա համարվում է այո հիբրիդային, որովհետեւ պետքա մրցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, մրցակցությունը պետք է լինի ավելի ժողովրդավարական առաջարկները, ավելի այլընտրանքներ, որոնք կամրացնեն պետության հիմքը։ Այսինքն ես համարում եմ, որ բարդ է իհարկե նաեւ Տիկին Հովսեփյանի այն խոհական իրավիճակը, որ կորցրել է նաեւ ասենք մենք բոլորս ենք կորցրել հայրենիք, երկրորդ հայրենիք եւ եթե մենք երկար ժամանակ ինքնորոշման իրավունքը փորձել ենք պաշտպանել եւ ի վերջո դա միջազգային հանրության նաեւ լայն արձագանքի արդյունքում չենք կարողացել ինքնորոշման իրավունքը որպես դոմինանտ ընդունել տալ, այդտեղ բոլորիս խնդիր, պետության ամբողջ պետության խնդիրն է եւ բոլոր ժամանակների խնդիրն է։ Եվ հիմա երբ որ ասում ենք մեր պարոն Մխիթարյանը ճիշտ հարց տվեց, որ մաքսային գործակալի հետ հարաբերվող տնտեսվարողի միջև ռիսկեր կարող են լինել, թե չեն կարող լինել։ Իհարկե կարող են լինել, պարոն Ֆարմանյան, ես ձեզ նույնիսկ հիշեցնեմ, թե ինչպիսի ռիսկեր են եղել։ Ավետիսյան Արմեն կար, որը մաքսայինի պետն էր, որը ողբերգություն ստեղծեց պետության մեջ։ Իր այցեր ասած համակարգը ձևավորելով բրգաձե վերից ներքև, որը գիտեք, ասենք գտնում էր, թե որ ապրանքը զրոյական դրույքաչափով կարելի է ներկրել, ասենք պլաստմասայի հումքը այդ ժամանակ չէր մաքսային զերծվում, չէր հարկվում, մաքս չէր վճարվում։ Ուրեմն այնքան ապրանք էր գրել պլաստմասայի իրեր, որ դարել էր, որ հանրապետությունը համարյա 2 մետրով կարելի է ծածկել պլաստմասայի իրերի հումքով։ Այսինքն կեղծելով այդ ամբողջ շրջանառությունը եւ ստեղծելով միլիարդավոր դոլարներ եւ դղյակներ այդ վիճակներ ստեղծել։ Այսինքն աստված չանի որ նպամբանի։ Իհարկե մենք պետք է հասնենք դրան, որ մարդու գործոնը ընդհանրապես վերանա այդ հարաբերությունը։ Այսինքն ավտոմատ ես բերել եմ այս բաժակի շիշը եւ դեպ գրած պետք է լինի եւ դրվի եւ մեխանիկորեն դու վճարես եւ գնաս քո աշխատանքի։ Մենք պետք է հասնենք դրան։ Այն ինչ որ մենք ունեցել ենք դա ողբերգություն է եւ ես չեմ տարանջատում ժամանակները։ Մենք հաճախ ենք անդրադառնում նախկիններ ներկաներ, բայց սա ոչ թե պետք է դիտարկել, որ նախկինում եղել են կոռուպցիոներների համակարգ, բոլորը կոռուպցիոներ են, այդպես չի եղել։ Եղել են պաշարժ ճիշտ աշխատանք կատարող պաշտոնյաներ։ Բայց կար համակարգ, որը թույլ չէր տալիս շատերին, ովքեր առանցքային որոշումներ կայացնող են, նրանց թույլ չէր տալիս այդ որոշումները կայացնեն, խանգարում էր եւ մարդիկ դուրս էին մնում համակարգից, չհամաձայնվելով գործող վարչակարգի սահմանված խաղի կանոնների։ Ասենք ինչքան էլ ծայրահեղ են իմ ու Էդգար Ղազարյանի տեսակետները պետության մասին, բայց ես վստահաբար կարող եմ ասել, որ ինքը կոռուպցիոներ չի եղել եւ համակարգում չէր կարող մնալ երկար, որովհետեւ երբ որ կարևոր որոշումներ պետք է ընդունեին, թույլ չէին տալու
այդ պաշտոնյան, որից կախված է, մնա այդ պաշտոնին, որովհետև այդ որոշումը պիտի ընդունվեր։ Եվ այդ որոշումը ընդունողը պետք է լիներ այո կոռուպցիոներ։ Ասենք նույն ձևի Սասուն Միքայելյանը աշխատել է այդ համակարգում, բայց տեսա քանի անգամ դատվեց, որովհետև չի համաձայնվել գործող քաղաքականության հետ։ Չի համաձայնվել, ուրեմն պետքա պատասխան տար եւ իր կյանքով, իր տարիների մղձավանջով հատուցեր։ Նույն Անդրանիկ Քոչարյանը շատ վաղուց համակարգում է եղել։ Միշտ էլ դուրս են թողել, որովհետև շատ կարևոր հարցեր, որ ինքը իր պետական մտածողությամբ փորձել առաջ տանել, պատինա դեմ առ։ Այսինքն կար համակարգային խնդիրներ, որոնք անձերով պայմանավորված չէր։ Մեր խոսքը դրա մասին է, խոսքը դրա մասին չի, թե ով որ ասենք 75 թվականին նախարարը աշխատում, ուրեմն հաստատ բան է, էլի, ասենք նախկինա։ Այսօր էլ կա աշխատող, որը շատ արագ բնորոշման իմաստով դառնում է նախկին իր տրամաբանությամբ, իր գործելավոճով։ Այսինքն մենք այդ առատավոր երևույթների դեմ պետք է պայքարենք շարունակական եւ միշտ։ Եվ այստեղ զուտ մի բացարձակ դժվար խնդիր կա, կոնկրետ ընդդիմադիր խմբակցության հետ կապված, որ այդ պայքարում արդյոք ինքը կարող է Տիկին Հովսեփյանը ասաց հիբրիդային մտածելակերպը չունեն, այսինքն հնարավոր դիտարկի, որ կարող է լինել ազատ շուկայական մրցակցություն եւ կարող է լինել որոշակի աշխարհաքաղաքական իրավիճակների հետ պայմանավորված խնդիրներ, դրանք համադրել, արդյոք հնարավոր է թե չէ։ Եվ պետք է հասկանալ, պատմությունը նման փորձ ունի, արդյոք հնարավոր է, ասենք մենք կարող ենք դա դիտարկել Չինաստանի փորձով, որը քննություն է բռնում, մենք չգիտենք մինչև երբ այդ համակարգը կապացուցի իր կենսունակությունը, այդտեղ կա ոչ ազատ քաղաքական, բառից եվրոպական արժեհամակարգի հետ համեմատած, ոչ այն ազատությունը, որ կա, եւ կա տնտեսական ազատության որոշակի լուրջ աշխարհ, որը բերել է այսօր շատ բարձր ցուցանիշների։ Հիմա այստեղ որ մենք միարժեք որևէ համակարգ ընդունել, որ սա ամենաճիշտն է, մենք ոչ մեկս չենք կարող ասել, մենք տնտեսագետներ ենք, բայց մենք գիտենք տնտեսագիտությունը շատ կարևոր էմպիրիկ բանաձևեր անդադ պետք է փորձարկել հասկանալու համար, արդյոք մեր տնտեսությունը ճիշտ ուղղությամբ ենք տանում, արդյոք հնարավոր է պահել որոշակի պայմանական ասած վարչահրամայական կառավարում եւ թողել ազատ տնտեսություն, դրանք կարող են իրար հետ համադրվել, թե մենք խնդիր կունենանք այդ ժամանակ։ Եվ ընտրությունների հետ կապված ես չեմ ցանկանա անձերով պայմանավորել, ես ցանկանամ համակարգային մտածողության հարաբերություն ձևավորել, այսինքն եթե մենք ուզում ենք որ մենք ընտրվենք, մենք դիմում ենք ձեզ ընտրվելու համար։ Եվ եթե դուք շատ դեպքում դեմ եք քվեարկում, որը բան չի նշանակում, որ դուք պետք է բոլորին կողմ լինեք։ Եվ այդպես էլ կա, մենք յուրաքանչյուրս անհատականություն ենք եւ մեր մտածելու ձևն ունենք։ Չկա քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում ասել եմ ու վերջ հասկացություն, չկա նման բան, հավատացնում եմ ձեզ, որ շատ երկարատև քննարկման եւ նաեւ փակ գաղտնի քվեարկություններով են ընտրվել նստածներից յուրաքանչյուրը։ Եվ շատերը դուք ինքներդ եք համոզվել, որ նույնիսկ ես համոզված եմ եղել, որ տվյալ տեխնացուն հաստատ կընտրվի, բայց չեն ընտրվել։ Սա նշանակում է, որ կա ժողովրդավարություն։ Դա ամենալավագույնն է, ես չի ասի, աշխատելու շատ տեղ կա, բայց երբ որ դուք քննադատում եք մեզ ընտրության հետ կապված, պետք է նայել, որ արդյոք դուք ժողովրդավարության այդ ճանապարհը ընտրելով եք, ընտրել տեխնացուներ, այդտեղ էլ կա մտածելու բան, չէ՞, ասենք մերը պարզը բոլորը տեսել եք, շարքերը ընտրել են, պատվիրակները ընտրել են 284 հոգուց 50 հոգի, եւ այս ընտրությունը բոլորի աչքի առաջ է եղել, դա մեծ թիվ է կազմել, եւ մարդիկ բոլորը գիտեն, որ ասեք ես գիտեմ իմ ամեն մի ձայն 351 ձայնն ինձ ստայլ ամեն մի ձայնի պատասխանատվություն ես զգում եմ, եւ իմ ամեն մի խոսքը պատասխան պետք է տամ բացի ժողովրդից, նաեւ ընտրողների իմ ընտրողի որպես պատգամավորության տեխնացու։ Հետեւաբար խնդրում եմ, որ սա մենք չենք նայելու որպես անձերի կոնկրետ տվյալ անձը, ասենք օրինակ Ֆարմանյանը արժանի էր այդ տեխնացին, թե չէ, Ֆարմանյանը բավականին պրոֆեսիոնալ գիտելիքներ ունեցող տնտեսագետ է, բայց այդտեղ խնդիր կար մասնավոր ընկերության հետ կապված, այդտեղ է խնդիր մեր տարակարծությունները եղել է դրա քննարկման հետ կապված, որ արդյոք ինչի չի նշվել այդ ընկերության հետ կապը, եւ դա մեզ մտածել է տվել, բայց դա չի նշանակում, որ մենք հաստատ 100%-անով ճիշտ ենք տալիս, դա մեր մոտեցումն է եղել, մենք քննարկել ենք եւ մտածել ենք, որ այդ պաշտոնում պետք է լինել իսկապես այդ առանձնացած ֆինանսատնտեսական իմաստով պետք է որևէ խնդիր չլինի։ Եվ դա հեշտացնում է աշխատանք, նաև ձեր, նաև մեր, նաև հետագա մեր աշխատանքի արդյունքում վստահ եմ, որ մեր ընտրությունները ճիշտ կընթանան եւ
այդ ընտրությունները միտված կլինեն մեր պետականության զարգացման եւ հզորացման։ Շնորհակալություն։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։